Ուտիր մեդիան ներկայացնում է։ Բարև ձեզ հարգելի դիտողներ, այսօր Ուտիր մեդիայի հիմք հաղորդման 45-րդ թողարկումն է, խորհրդանշական, մենք հյուրընկալել ենք քաղաքագետ Սարո Սարոյանին։ Բարև ձեզ, պարոն Սարոյան, շնորհակալություն, որ ժամանակ գտաք հյուրընկալվել Ուտիր մեդիային։ Բարև ձեզ։ Պարոն Սարոյան, մի շատ կարևոր հարցերի ենք խնդրելու այսօր ձեզ անդրադառնալ։ Առաջինը սկսենք մեր երկրի ներսում տիրող վիճակի գնահատականից և այնուհետ կանդրադառնանք մյուս հարցերին առանձին-առանձին։ Գիտենք, որ վերջին օրերին եղավ քաղաքական, այսպես կոչված, ընդդիմության կամ խորհրդարանական ընդդիմության կողմից հրապարակում ակտիվ գործողությունների սկիզբ դրվեց, իրենց բառերով համենայն դեպս այդպես են իրենք ներկայացնում, և այցելեց երկրի վարչապետի պաշտոն զբաղեցնող անձը Մոսկվա երկօրյա այցով Ռուսաստանի Դաշնություն, և այդտեղ բավականին բովանդակությամբ համենայն դեպս ծավալով մեծ փաստաթուղթ ստորագրեց 30 կետից բաղկացած։ Սրանք ինչ կապ ունեն իրեր միմյանց հետ ըստ ձեզ, և ինչպես մենք պետք է սա վերաբերենք սրան։ Դուք շատ ճիշտ նկատեցիք, որ ձեր խոսքը կառուցեցիք այնպես, որ դրանք իրար հետ փոխկապակցված են, իսկապես փոխկապակցված են, չէին էլ կարող փոխկապակցված չլինել, և այդ տեսանկյունից պետք է հասկանալ, որ ընդհանուր կոնտեքստը Ռուսաստանի հետ կապված հարաբերություններ են, և ռուսական գործոնի խնդիրն է ընկած հիմքում, ներքաղաքական ակտիվություն ասածը, խոսքս իհարկե կապված է հենց այդ խորհրդարանական ընդդիմության գործունեության հետ, որովհետև արտախորհրդարանական առանձին քաղաքական միավորներ, այդվում հանրային միավորներ, նույնպես ակտիվություն են փորձում ցուցաբերել, և այս տեսանկյունից պետք է մոտիվացիան հասկանանք։ Այստեղ մոտիվացիաների տարբերություն կա, խնդիր կա խորհրդարանական ընդդիմության կողմից քաղաքական այդ ակտիվությունը, որ իրանք հիմա ցուցաբերում են, դրան գումարել նաև բոլորովին այլ մոտիվացիայով շարժվող շրջանակների, և դա ներկայացնել որպես ուրեմն ընդհանուր մի կոնտեքստում ներկայացնելու որպես ուրեմն այդ վարչախմբի դեմ պայքար, որտեղ ընդդիմության առաջի ջութակը իրենք են, և իրենք են այդ հարցը, այդ խնդրով հիմնականում զբաղվում։ Այս տեսանկյունից, բայց վերադառնանք հենց խորհրդանական ընդդիմության ուրեմն այդ ձեռնարկած գործողություններին, բոլորս էլ տեղյակ ենք նաև, որ Վանեցյանը, ով իբրև թե հանդես է գալիս այդ ֆլագմանը, առաջամարտիկը, որը ուրեմն իր ձեռքն է վերցրել այդ սուրբ գործը վարչախմբի դեմ պայքարի, նախ դրանից այդ գործընթացը սկսելուց առաջ մեկնեց Մոսկվա, վերադարձավ, և ուղղակիորեն ցուցանեց, որ այդ ամբողջը այնտեղից է գալիս։ Այս հնարքը նաև անցյալում շատ է կիրառվել, ոչ միայն հնարք, այլ նաև բնական իրավիճակը, բայց նախկինում էլ եղել են շատ գործիչներ, որոնք սիրով են դա ցուցանել, իբրև թե իրենք այդ ժողովրդի մեջ տարածված այդ խոսքը դաբրո ունեն, և այլն, իբրև թե իրենք արտաքին այս կամ այն սուբյեկտի հետ ուրեմն սլակները ճշգրտել են, և այլն, և ընդհանուր աջակցություն ունեն, աշխարհակահական աջակցություն ունեն կամ Հայաստանի ռազմավարական դաշնակցի աջակցություն ունեն, և այլն։ Այս ուզում եմ ասել, երբեմն քաղաքական գործիչները, քաղաքական ինչ-որ ուժեր, երբ որ նման քաղաքականություն են իրականացնում, իրենց թվում է, թե դա մեծ արժեք է, բայց բնականաբար ցուցիչն է իրենց անզորության։ Եթե մարդիկ պետք է գնան ինչ-որ դրսից բերեն, ինչ-որ կրակ բերեն, որ ստեղ մարդկանց սրտերը այդպես ասած վառեն, դա արդեն ոչ թե այս երկրի քաղաքական օրակարգի հետ է կապված, այլ արտաքին կոնկրետ քաղաքական ուժի, քաղաքական ուրեմն պետության շահերը սպասարկելուն է ուղված։ Բնականաբար դա արդեն շատ կոնկրետ ընդգծվում է Նիկոլ Փաշինյանի այս այցի
կոնտեքստում մենք տեսանք, որ այս շատ կարևոր էր սպասել տեսնել այդ հանդիպումը ինչպիսի արդյունքներ պետք է արձանագրեր, եւ արձանագրեց 30 կետանոց մի հայտարարություն, դա այդ արձանագրությունը արդեն որ դետալային ուրեմն քննարկման ենք ներկայացնում, այսինքն ուսումնասիրում ենք, պարզ է դառնում, որ կոնկրետ ինձ համար պարզ է դարձել, որ դա հարավային Կովկասում ռուսական քաղաքականության պլանային հերթական ուրեմն ձեռնարկներ, եւ դա հաջորդում էր Մոսկվայում փետրվարի 22-ին թե 23-ին ուրեմն Ադրբեջանի նախագահի հետ ստորագրած այդ ռազմավարական դաշնակցության այդ պայմանագրին, եւ այդ ընդհանուր կոնտեքստի մեջ պետք է դիտարկել։ Ես կոնկրետ փաստարկման դաշտում հետեւյալը կարող եմ ասել։ Բնականաբար 30 կետանոց այդ հսկա հայտարարության տեքստը կազմել ընդամենը մի քանի ժամ տևած ուրեմն հանդիպման եւ այդ այնտեղ ներկա գտնվելու ողջ ընթացքում հնարավոր չէր։ Այդ 30 կետանոց նման հսկայական եւ բազմաճյուղ փաստաթուղթը հնարավոր էր կազմել մի ամբողջական ինստիտուտի կամ ինստիտուտների ներգրավման միջոցով օրեր շարունակ, ասենք, երբ որ ավելի տևական ժամանակ բոլոր նրբությունները հաշվի առնելով եւ այլն, եւ այդ տեսանկյունից բնականաբար հիմա իհարկե հնարավոր է ասել, որ դե քանի որ նախատեսվում էր այդ պաշտոնական այցը եւ դրա համար ինչ որ ինստիտուտները արդեն այդ շրջանակը կոնկրետացրել էին եւ այնտեղ մնում էր ընդհանրապես ստորագրել եւ այլն, եթե այդպիսի մեկնաբանման մոտենանք, ես էլի կարող եմ շարունակել պնդել, որ այդտեղ էլ եթե խնդիր կա ուրեմն ընդհանուր կոնտուրները գծելու եւ ընդհանուր գնահատականի ենթարկելու, նկատում եմ որպես փաստաթուղթ, ապա նույնպես պարզ է դառնում, որ մենք գործ ունենք Ռուսաստանի ուղղակի քաղաքականության հետ հարավային Կովկասում, եւ սա հաջորդում է հենց իմ նշած Ալիևի հետ ստորագրած այդ փաստաթղթին եւ ուրվագծում է Ռուսաստանի քաղաքականությունը հարավային Կովկասում այն տեսլականը, որը իրանք ունեին պատերազմից առաջ, եւ սա շատ կարեւոր է, եւ այդ ընդհանուր ծրագրի մաս է կազմում։ Այսինքն ես սա ինչի եմ ուզում հատկապես նշել, որ չնայած առանձին դրույթներ արդեն իսկ ցույց են տալիս այդ փաստաթղթում, որ կապված են կոնկրետ Ռուսաստանի ներկայիս արտաքին քաղաքական իրավիճակում ունեցած այդ դիրքի եւ հնարավորությունների եւ զարգացումների հետ, դրա հետ կապված, այսինքն ռուս-ուկրաինական պատերազմի հետ կոնկրետ այնտեղ, բայց հիմնական ասելիքը եւ հիմնական ընդհանուր կոնտուրները ըստ էության գծվել են միջև պատերազմը ընդհանուր պլանային այդ քաղաքականությունը իրականացնելու ճանապարհին, եւ ընդամենը որոշակի ինչ որ շտկումներ են կատարվել այդտեղ ներմուծելով առանձին դրույթներ արդեն ներկա իրավիճակի հետ համապատասխանեցնելու հետ կապված, բայց մեծ հաշվով այդ համապատասխանությունները իրականում այդքան էլ օբյեկտիվ իրավիճակի արտահայտումը չեն։ Այն առումով, որ մարդիկ, տեսեք, քաղաքացիները անգամ նկատեցին եւ շատերը ընդգծեցին, որ այդ փաստաթղթում Մինսկի խմբը վկայակոչվում էր։ Ես գտնում եմ, որ Մինսկի խմբի վկայակոչումը հենց նրա արդյունքն էր, որ այս փաստաթղթը կազմվել է բոլորովին այլ իրավիճակում, այն ժամանակ, երբ որ այս վերջի 1-2 շաբաթվա զարգացումները տեղ չէին գտել, կապված Լավրով Արադ Միրզան այդ հանդիպում, որտեղ հայտ դարձավ, որ Լավրովը ուրեմն Ռուսաստանի արտգործնախարարը նշեց, որ արևմտյան գործընկերները Մինսկի խմբի ուրեմն իրենց դուրս են թողել գործընթացից, բանակցային գործընթացից, եւ այդ տեսանկյունից ես վերադառնալով կարող եմ ընդհանրապես ասել, որ իրականում այդ փաստաթուղթը մեծ հաշվով ժամանակավրեպ փաստաթուղթ է, եւ իրենց այն տեսլականը, որ իրենք ունեցել են հարավային Կովկասում, թե պլանային ինչպես պետք է զարգանա եւ դեպի ուր պետք է գնա, դրա վառ արտահայտություն է, բայց դա օբյեկտիվ իրականության հետ աշխարհում
Հայաստանում Ռուսաստանի ներկայիս իրավիճակի, զբաղեցրած դիրքի եւ զարգացումների քաղաքական իրավիճակի հետ այդքան էլ կապված չի։ Չնայած այդ 1-2 շտկումները, որ իրանք փաստաթղթի մեջ արել են, որտեղ հակնհայտ երևում է, որ Հայաստանը նույնպես ուրեմն պետք է աջակցի այդ Ռուսաստանի մեկուսացման քաղաքականության դեմ, ուրեմն որոշակի ջանքեր թափելուն եւ այլն եւ այլն, դրանք իհարկե կան ու նման կարգի եւս 1-2 ասենք դետալներ, բայց մեծ հաշվով ինքը ըստ էության այդ կենսունակ չի եւ արտահայտում է բոլորովին այլ պատկերացումներ, բոլորովին այլ իրավիճակ, որոնք տեղ են գտել միջև պատերազմը։ Մենք իրականում ապրում ենք բոլորովին այլ աշխարհում, քանց նկարագրված է այդ փաստաթղթում։ Սա է ընդհանուր իմ գնահատականը։ Պարոն Սարոյան, համաձայն եմ ձեզ հետ, սա ժամանակավրեպ փաստաթուղթ ու պայմանավորվածություններ որակելով, տեսեք, դուք ձեր խոսքում նշեցիք, որ բացի այսպես համակարգային իշխանություն եւ խորհրդարանական ընդդիմություն գործող շրջանակներից կան հանրային շրջանակներ եւ արտախորհրդարանական ուժեր, որոնք որ փորձում են ժամանակի պահանջներին եւ այն չափումներում, որ գտնվում է այսօրվա աշխարհի զարգացումները, գործունեություն իրականացնել եւ այդպես ներկայանալ Հայաստանի հասարակությանը, փորձել համակարգային փոփոխությունների գնալ, չնայած որ տեղեկատվական մակարդակում այս ուժերի, այս շրջանակների ուժը ավելի փոքր է, քանց իշխանության եւ խորհրդարանական ընդդիմության, եւ սա շատ ժամանակ տեղեկատվական բլոկադա է ենթարկվում։ Տեսնում ենք նաեւ մյուս կողմից, որ կա արևմուտքի համենայն դեպս Ամերիկա Միացյալ Նահանգների կողմից այսօրվա Հայաստանի իշխանություններին կամ գուցե Հայաստանին աջակցելու ծրագրեր, մասնավորապես ոստիկանության նոր այս համակարգի ներդրման փորձ է արվում, բարեկային համակարգի նկատի ունեմ, որը Երևանում սկիզբ առավ եւ վերջին օրերին բառացի Լոռվա եւ Շիրակի մարզում նույնպես ներդրվել է, հենց Մոսկվա մեկնելու նախորդ օրը, որտեղ նաև հատկանշական է Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ այդ ներկայացական միջոցառման ներկայ նաև Հայաստանի վարչապետը, Եվրոմիության ղեկավարը Հայաստանյան գրասենյակի եւ այնտեղ նաև պաշտպանության նախարարը, ինչով կբացատրեք այս երևույթը եւ ինչու է հատուկ ոստիկանության միջոցով փորձարվում համակարգային փոփոխություններ իրականացնել Հայաստանում։ Ես ձեր այդ հարցին հիմա կպատասխանեմ, բայց քանի որ նախորդ հարցը նաեւ ներառում էր ներքաղաքական առանձին սուբյեկտների վարկը ազատության ժապարակում եւ այլն, այդ դրա պատասխանից հետո նաեւ կանցնեմ ձեր նշած այդ ամերիկյան քաղաքականության հետ կապված հարցին։ Բնականաբար, երբ որ ես նշեցի, որ իրար հետ փոխկապակցված են մի կողմից Նիկոլ Փաշինյանի այդ Ռուսաստան եւ այդ փաստաթղթի ստորագրումը եւ մյուս կողմից ազատության ժապարակում կոնկրետ խորհրդարանական ընդդիմության այդ քայլերը, այստեղ խնդիր կա հասկանալու համար, բա այդ դեպքում նպատակը ո՞րն է։ Նպատակը իրականում հենց կապված է այն հանգամանքի հետ, որ մշտապես Ռուսաստանը նախկինում էլ իր 5-րդ շարասյուն հանդիսացող քաղաքական միավորներին դաշտ են դնել այն ժամանակ, երբ որ կարիք է եղել լրացուցիչ երաշխիքներ ունենալ, ապահովել, որպեսզի գործընթացները Հայաստանի ներսում ընթանան այն հունով, որը ինքը գծագրել է, այսինքն կոնկրետ ներկայիս ընդդիմության վարկը կապված է հենց այն հանգամանքի հետ, որ ակտուալ պայի այդ ուրեմն Դամոկլյան սուրը ներկա վարչախմբի գլխին, որպեսի իրենք ինչպես հլու հնազանդ կատարել են այդ առաջադրանքները, ցուցումները նախկինում, իրենք իմանան, որ իրենց
փոխարինող կա երբևէ, եւ եթե իրենք չկատարեն, միանգամից ուրեմն կգործարկվեն բոլորովին այլ մեխանիզմներ իրենց պատժելու եւ իրենց փոխարեն ուրեմն գալու այն դաշտը կզբաղեցնեն։ Այո, եւ դա լրացուցիչ երաշխիք է, որպեսզի այդ ընդհանուր կոնտեքստից դուրս գործող վարչախումբը երբեք դուրս չգա։ Մենք 2018 թվականից այս կողմ ենք դա տեսնում, Սևեր Սպիտակների այդ բաժանության ողջ բանը, քաղաքական շարժիչը ընկած է բանը այդ Ռուսաստանի վարած քաղաքականության հետ, իրենք Սևերի Սևերին աջակցում են, այն վիճակին մշտապես այնպիսի վիճակում են պահում, որպեսզի այդ երաշխիք ստեղծի իրենց սպիտակների վրա, ուրեմն մշտապես ունենալու անսահմանափակ վերահսկողություն եւ ազդեցություն, այսինքն իրենք բացարձակ որևէ մտքներով անգամ չանցնի անելու բոլորովին այլ ինչ որ քաղաքականություն, այնպես չի որ իրենք չեն իրենք այդ ազդեցության տակ չեն եղել եւ նոր են ինչ որ հայտնվել կամ բան, չէ, դրա մասին չի խոսքը, բայց բնականաբար կայսրությունները եւ նման աշխարհակաղակական միավորները իրենց ազդեցության գոտում ուրեմն քաղաքականություն իրացնելիս պարտավոր են ստեղծել երաշխիքներ, ասածս դա է, դա չի նշանակում, որ կա ինչ որ բոլորովին այլ քաղաքական կուրս եւ վախենում են, որ այդ քաղաքական կուրսը կարող է տապալվել եւ այլն, չէ, պարզապես ստեղծվում են այդ լրացուցիչ երաշխիքները ամեն դեպքում ուրեմն իրենց գործունեությունը, իրենց ազդեցությունը երաշխավորելու համար տարածաշրջանում։ Հիմա հետ կանք ձեր արդեն այս երկրորդ հարցին, թե այդ դեպքում Ամերիկայի Միացյալ Նահանգների կոնկրետ մի դրսևորում դուք ցուցանեցիք, ես կարող եմ ընդհանրացնել, որ դա այնպես չի, որ նորություն է, Ամերիկայի Միացյալ Նահանգները ոստիկանության հետ տարիներ շարունակ արդեն համագործակցության եզրեր ունի, եւ այդ համագործակցության եզրերը նաեւ վերաբերել են նույն բարեկային, եթե դուք նշում մեկ այդ բարեկային ոստիկանության նկատմամբ ուժեր, միջոցներ կամ ֆինանսական եւ այլն, ասենք ինչ որ ռեսուրսներ տրամադրելուն, դա նաեւ առաջի իսկ գործընթաց սկսելու ժամանակ Ամերիկայի Միացյալ Նահանգները եւ ԱՄՆ դեսպանատունը շատ ուղղակի մասնակցություն են ունեցել այդ գործընթացում, եւ այդ տեսանկյունից ոչ թե մենք գործ ունենք նոր ինչ որ վարած քաղաքականության հետ, այլ վարվող քաղաքականության շարունակականության հետ, եւ այստեղ որևէ նորություն չկա ըստ էության։ Չէ, ավելի արտահայտված է հիմա։ Չէ, նախկինում էլ էր արտահայտված, շատ արտահայտված է եղել, այստեղ կարող եք նայել նաև բոլոր նախորդ այդ ուրեմն գործընթացներում ԱՄՆ ներգրավվածությունը, ԱՄՆ դեսպանատան ներգրավվածությունը նաև, բայց դուք ձեր խոսքում շատ էական էր, որ ըստ էության ուժային որոշակի կառույցի հետ իրենք ծրագիր են իրականացնում, այդ նրբությունն եք ուզում մատնանշել, այո, բնականաբար ամերիկյան քաղաքականությունը այստեղ երբ որ իր փորձում է իր դիրքերը ամրացնել կամ ինչ որ կոնկրետ քաղաքականությունը իրականացնել, ինք խնդիր ունի ուժային կառույցների հետ փոխգործակցության որոշակի եզրեր ունենալու, եւ այդ տեսանկյունից դա կարելի ասել ինչ որ փափուկ ուժի ցուցադրության մի տեսակ է, երբ որ ուժային կառույցները համագործակցության դաշտ են մտնում տվյալ գերտերության հետ, ստեղծում են կապեր, ստեղծում են ուրեմն ռեսուրսների այդ փոխանակում եւ այլ եւ այլն, որոնք ըստ էության ազդեցություն ունենում են երբևէ։ Բնականաբար ամերիկյան քաղաքականությունը այդ տեսանկյունից է պետք նայել, իրենք երկարատև կտրվածքով են նայում ընդհանրապես իրենց ներգործությանը, իրենց ներդրումներին, եւ երկարատև կտրվածքով դա արդարացված է իրենց տեսանկյունից, մենք ուղղակի պետք է հասկանանք դա դեպի ուր է տանում, բնականաբար իրենք շահեր ունեն հարավային Կովկասում եւ այդ շահերը երբևէ իրացնելիս գտնում են, որ պետք է ունենան նաև ուժային կառույցներում համապատասխան շրջանակներ, որոնց այդ ծանոթ կլինեն, որոնք այդ նույն շրջանակները ծանոթ կլինեն ամերիկյան տեխնոլոգիաներին, ամերիկյան ուժին, ամերիկյան ռեսուրսներին, ինչ որ առումով նաև կաշկանդված կլինեն։ Հասարակական ընկալման տեսանկյունից ոստիկանության բարեփոխումները նախկինում կատարված այդքան ակնառու չեն եղել, ինչ այսօր, քանի որ այսօր ինքը տեսնում է լիովին նոր համազգեստով, նոր մեքենաներով եւ նոր
ծառայության որակի տարեր պարունակող պարեկային ծառայություն։ Դուք ճիշտ եք, տասնամյակներ գուցե համագործակցության պատմություն ունի Ամերիկա Միացյալ Նահանգների Հայաստանի ոստիկանության հետ, տարբեր հակակոռուպցիոն ծրագրերի հետ կապված կադրերի վերապատրաստման եւ այլն, բայց դա հասարակական ամենօրյա ընկալման եւ ամենօրյա ակնդետը հասարակությունը դրա չի եղել, ինչը այսօր եւ ոստիկանությունը հատուկ որպես ինստիտուտ ընտրելը գուցե ինչ-որ նշանակություն ունի։ Ինչևէ, կուզեմ հաջորդը մենք անդրադառնանք աշխարհակահաղաղական վերադասավորումներին, այ դուք խոսեցիք Ուկրաինայում կատարվածի ու այսօրվա ժամանակավրեպ արդեն ռուսական ազդեցության փորձերի միջև կապը, մենք մյուս կողմից տեսնում ենք, որ մեր մյուս հարևան, այսպես գերտերության ախորժակներ ցուցաբերող Թուրքիան նույնպես փորձում է իրեն բալանսավորված եւ շահեկան դիրքում անընդհատ պահել, երկու աթոռի վրա է միաժամանակ փորձում նստել եւ չի միանում Ռուսաստանի դեմ գործարկվող պատժամիջոցներին, բայց մյուս կողմից էլ չի ուզում արևմուտքի հետ թշնամանալ եւ մեկ բացում է Բոսֆոր Դարդանել նեղուցը, մեկ արգելում է նոր նավատորմի ու ուժերի լրացում լինի Սևծովյան ռուսական նավատորմին։ Այ ինչպես կբնութագրեք Թուրքիայի եւ Ռուսաստանի այսպես վարկը ու ազդեցությունը մեր վրա եւ ինչ պետք է ընդհանրապես մենք անենք, եթե պիպա պատկասնենք, որ ունենք ինքնիշխան ազգային պետություն կամ հասցնենք ունենալ մոտակա ժամանակում, որովհետև հասկանում ենք, որ մոտ ամիսներին, մոտակա տարիներին աշխարհը այլևս չի լինելու մինչ ռուս-ուկրաինական պատերազմը, այլ լիովին այլ ուժեր են լինելու խնդրել։ Շատ կարևոր է Թուրքիայի քաղաքականությունը հասկանալը ներկայ իրավիճակում, բայց այդ հասկանալը ասածը ընդհանրապես պետք է արդեն գործ ունենանք աշխարհակաղաքական տեսանկյունից Ռուսաստանի եւ Թուրքիայի ուրեմն ընդհանուր դիրքավորմանը։ Ըստ էության աշխարհի համար Թուրքիան նշանակություն երբևէ ունեցել է։ Նկատի ունեմ վերջին 200 տարվա Օսմանյան կայսրության պատմությունը եւ դրանից հետո այս Քեմալի կառուցած Թուրքիայի պատմությունը։ Եվ վերջին 200 տարվա ընթացքում ուրեմն այդ իրավահաջորդությամբ Թուրքիան ունի այն նշանակությունը, որտեղ որ ընդգծված է նրա փոխկապակցածությունը Ռուսաստանի հետ։ Այսինքն տեսեք, ասենք ՆԱՏՕ-ի անդամ Թուրքիան, երբ ընդգրկվեց ՆԱՏՕ եւ ինչ կոնտեքստում ընդգրկվեց, Խորհրդային Միության դեմ ուրեմն այդ բալանսը ապահովելու խնդրի հետ կապված, նույնը ասենք վերցնենք 20-ական թվականները, երբ որ Քեմալը այդ հեղափոխական շարժումը կյանքի կոչեց եւ այդտեղ ասենք Ռուսաստանի հետ էլի բալանս, աշխարհակաղաքական բալանս ապահովելու խնդիր եղավ։ Այսինքն այդ փոխկապակցվածությունը շատ էական է հասկանալու համար, որ Ռուսաստանը եւ Թուրքիան իրար հետ փոխ բան են, այդ բալանսավորող միավորներ են աշխարհում ընդհանրապես դիրքերի, եւ այդ տեսանկյունից ներկա Թուրքիայի վարած քաղաքականությունը ուղղակի այդ դերի դերը գիտակցելու հետ է կապված։ Իրենք եթե հանկարծ չգիտակցեին այդ դերը, իրենք ուրիշ դիրքավորում բռնեին, ըստ էության իրենք իրենց գերեզմաններին փորելու։ Կոնկրետ Թուրքիայի մասին է խոսքը, Էրդողանի վարած քաղաքականության մասին է խոսքը։ Իրենք շատ լավ հասկանում են, որ այն նշանակությունը, որ իրենք ունեցել են արևմուտքի համար կամ Ռուսաստանի համար, դա այդ բալանսը ապահովելն է։ Բայց ինչի են հիմա Ռուսաստանի ուրեմն հետ նման կարգի փոխգործակցության մեջ մտել արդեն մի քանի տարի, եւ դա ակնհայտ է նաեւ այս ռուս-ուկրաինական պատերազմի դեպքում, որովհետեւ շատ լավ հասկանում են, որ արևմուտքը եթե Ռուսաստանին պարտության բերի, ոչ միայն թուլացնի, դա կարող է փլուզման բերել Ռուսաստանի, եւ այդ դեպքում իրենց նշանակությունը կորելու է միանգամից աշխարհի համար։ Բնականաբար իրենք հասկանում են, որ առանց Ռուսաստանի իրենք կյանք չունեն։ Պահանջված չեն, այո։ Պահանջված չեն լինի, իրենք նա ուրեմն ինջերլիք այդ ռազմաբազան, ուրեմն ՆԱՏՕ-ի անդամ, այնպես երկրորդ, այո, ապրեք, ես դա եմ ուզում նշել,
այդ բանակի հսկայական թիվը, այդ որտեղից, այդ ռեսուրսները որտեղից են, արդեն պետք է չէ ծնուցել իրեն տարիներ, տասնամյակներ շարունակ, բայց ինչի համար է ծնուցել, ըստ էության, որպեսզի առաջի հերթին Ռուսաստանի ծավալումը, ծավալման զսպելու եւ այլն։ Հիմա իրենք հասկանում են, որ այդ դերը, որ իրենք ունեցել են, այդ դերը պահելու համար իրենք իրենց համար պետք է նման կարգի Ռուսաստան։ Ահա, եթե այդ կարգի Ռուսաստան չի լինում, բնականաբար վաղը միսօր արդեն հարց է առաջանում, կարիք կա նման հրեշ Եվրոպայի պրնկի տակ ունենալ։ Այդ դրա կարիքն է գնալու։ Ստացվում է, որ բարդացել է Թուրքիայի խնդիրը։ Դե այդ տեսանկյունից պետք է հասկանանք, որ իրենք Ռուսաստանի այդ երբ որ քաղաքականություն են վարում հիմա, եւ այդ քաղաքականությունը սերտացման քաղաքականություն է, դա նրանից է, որ Ռուսաստանը ըստ էության այն աշյանի է արդեն ընկել աշխարհական նշանակություն այն աշյանի ընկել Ռուսաստանի, որ իրենք վտանգ են տեսնում իրենց պետականության համար, իրենց դիրքի համար, իրենց նշանակության համար հանդեպ աշխարհում տեղ ունեցող այդ բալանսավորված իրավիճակին, այս բալանսում իրենք դրա համար այդ նժարի այդ կշռակարի իրենց կշռակարը դրել են նժարի այդ հարթության վրա, եւ այդ տեսանկյունից է պետք նայել այն, ինչ որ կատարվում է հիմա Թուրքիայի շուրջ գործընթացներում։ Բնականաբար իրենք շատ լավ հասկանալով, որ Ռուսաստանը նման խնդրի առաջ է կանգնած, իրենք որոշակի պահանջներ են ներկայացրել Ռուսաստանին, եւ այդ պահանջները բավարարվել են Արաֆային Կովկասում, են բավարարվել Թուրքիայի ներգրավվածությունն, ենք մենք տեսնում, այդ ինչի համար է բավարարվել, որովհետեւ Ռուսաստանը բոլորին այլ խնդիր ունի, Սևծովյան տարածաշրջանում ներկա գտնվելու եւ իր դիրքերը չկորցնելու խնդիր է ունեցել, եւ ստիփաց է եղել թուրքական ախորժակը բավարարել այդ սերտացման գնալ, այնպես ինչպես ժամ 100 տարի առաջ նման կարգի իրավիճակ էր ստեղծվել նաև 100 տարի առաջ, եւ այդ սերտացումը դրա արդյունքն էր, այսինքն այն ժամանակ էլ, հիշում եք, առաջին համաշխարհային պատերազմից հետո անտանտի երկրները ըստ էության որպես հաղթանակած երկրներ բոլորովին այլ աշխարհակարգ կառուցելու խնդիր էին դնում, որտեղ իրենք էին վճռորոշ դեր վճռորոշ գործոնը, սուբյեկտները, եւ այդ տեսանկյունից Թուրքիան եւ Ռուսաստանը խնդիր ունեցան, որպեսզի կարողանան դիմագրավել արևմտյան այդ պահանջներին եւ այդ ուրեմն սուբյեկտների ընդհանուր ծրագրերին, իրենք միավորեցին իրենց ուժերը։ Հիմա նման իրավիճակի 100 տարի հետո, այս դեպքում պարզապես, այնպես ինչպես 100 տարի առաջ բաժանել են իրար մեջ, ուրեմն որոշակի ազդեցության գոտիներ, նկատում եմ իրենց արանքում եղած ազդեցության գոտիները իրար մեջ բաժանել են, Հայաստանը կիսել են երկու մասի, դա առաջերտին վերաբերում է Հայաստանին, եւ կարելի ասել ոչ միայն առաջերտին, այլ 90%-ով վերաբերում է Հայաստանին, այնտեղ Վրաստանը այլևս այդ քաղաքական նման քաղաքականության թիրախ չի կարող լինել, որովհետեւ արևմտյան ազդեցության գոտում է գտնվում, եւ այդ տեսանկյունից ուրեմն Հայաստանը 100 տարի առաջ են բաժանել, հիմա այդ բաժանված Հայաստանի հետ միաժամանակ այս 2 տարի առաջ բաժանեցին նաեւ Արցախը երկու մասի իրենց ազդեցության գոտիների, այս ընդհանուր կոնտեքստը արվեց, որպեսզի Ռուսաստանը կարողանա ուրեմն հանգիստ ուկրաինական պատերազմի մեջ մտնի, առանց իր քթի տակ ունենալու կամ իր մեջքին ունենալու ուրեմն մեջքից հարվածող Թուրքիային, այսինքն ապահովագրելու խնդիր կար, եւ Թուրքիան շատ լավ հասկանում էր, որ Ռուսաստանին իր կարիքը պետք էր, եւ դրա համար այդ պահանջները ներկայացվել են, եւ Հարավային Կովկասում այդ նոր ազդեցության գոտիները բաժանվել են, եւ ինքը սրբորեն պահում է այդ պայմանավորվածությունը, բայց ինչի է պահում, որովհետեւ ինքն էլ է շահագրգռված, ինքը շահագրգռված չէ Ռուսաստանի կործանմամբ, փլուզմամբ եւ այլն, այն որովհետեւ ոչ թե սովորական թուլացման մասին ենք մենք հիմա խոսում, ոչ, այդպեսի սովորական թուլացմանը տեղի ունեցել վերջի 30 տարվա ընթացքում, պարբերաբար մենք տեսնում ենք այդ պետության անգամ դեմոգրաֆիական պատկերի 80-ականների կեսից, հա, խորհրդային միության փլուզումից հետո եմ ես հատկապես մատնանշում, դեմոգրաֆիական պատկերի այդ անընդհատ անկումը ցույց է տալիս, որ այդ երկիրը ըստ էության չունի այն պոտենցիալը, այն ներուժը, որպեսզի կարողանա զարգանա, ինչ որ այլ բան որակ ապահովի։ Բնականաբար այդ շարունակական անկումը բերել էր մի նրան, որ հերթական անգամ Ռուսաստանի արդեն
հոգեվարկն է սկսում։ Դե դերևս չասենք հոգեվարկ եւ այլն, իհարկե զուտ դա իմ սուբյեկտիվ կարծիքը կարող է լինել։ Ես չեմ ուզում իմ սուբյեկտիվ կարծիքը այդ մատուցել, եթե ինձ է հարցում, ես գտնում եմ սա երրորդ փլուզումն է լինելու եւ սա կարող է վերջնական փլուզում լինել։ Արդեն առաջին փլուզումը եղել է ռուսական կայսրության փլուզումը 1917 թվականի, երկրորդ 1991 թվականի ԽՍՀՄ փլուզումը, սա երրորդ ըստ էության գործընթացները գնում են այն հունով, որ ըստ էության վերհառնել դժվար կլինի։ Դե ես այդ շխը բանը իսկապես նշում եմ, որ եթե վերջի 30 տարվա ընթացքում անկում է այդպեսին եղել, որ դա ակնհայտ էր, որ Ռուսաստանը թուլանում է, Թուրքիան հասկանում էր, որ այս իրավիճակում եթե երրորդ այդ փլուզումը տեղի ունենա, արդեն դա աշխարհում իր դերն է ընկնելու, ոչնչանալու, եւ այդ տեսանկյունից խնդիրը արդեն այնպես ինչպես ժամանակին Ռուսաստանն է աջա 100 տարի առաջ աջակցել Թուրքիային, հիմա Թուրքիան պետք է աջակցի Ռուսաստանին թույլ չտալու համար այդ աշխարհական հսկայական փոփոխությունը։ Եթե կա այս պատերազմի ելքի նման տեսական գուցե հնարավորություն, նույնիսկ հայաստանյան շրջանակները կարծես թե միշտ նկատի ունենում, որ Ռուսաստանը պետք է հաղթի պատերազմը, բայց եթե, չգիտեմ, 1% կամ 5% 10% հավանականություն կա, որ Ռուսաստանը չի կարող հաղթել եւ կարող է հակառակը լինի, մենք որպես պետություն պարտավոր ենք դա էլի նկատի ունենանք, այսպես գոնե ճկուն լինել, եւ Ուկրաինայի հաջողության պարագայում հասկանում ենք, որ ուկրաինական բանակի գործոնը տարածաշրջանային մակարդակով առնվազն բարձրանալու է, Ուկրաինան դառնալու է գործոն, այստեղ որպես սևծովյան երկիր ինքը մրցակից է դառնալու նույն Թուրքիայի հետ, եւ ձեռք չի տալու Թուրքիային ուժեղ Ուկրաինա, նշանակում է Ուկրաինան ու Թուրքիան չեն կարող լինել դաշնակիցներ բնական, եւ այստեղ հարավային Կովկասի երկրները, եթե նայում ենք, Վրաստանի հետ խնդիր չկա, նա ուկրաինական այսպես արևմտյան կողմնորոշում ունեցող եւ Ուկրաինայի դաշնակից պետություն է, եւ այստեղ Հայաստանի հարցն է առաջ գալու, եւ Ադրբեջանը պարզ է իր Թուրքիայի եղբայրական երկրի հետ չի կարող շահերի հակադրության գնալ եւ Ուկրաինայի դաշնակից երկրի դառնալ, բայց ինչ պետք է անի Հայաստանը, խնդրեմ։ Հայաստանը առաջերթին խնդրի առաջ է կանգնած հայ քաղաքական մտքի, ուրեմն անզորությունից ելնելով, անտաղանդությունից ելնելով, ընդհանրապես աշխարհակահականություն չիմանալու պատճառով, երբ որ մարդիկ առանձին գաղափարների տակ, ընդ որում արտաքին ուժերի կողմից սնուցված գաղափարների տակ, ասենք անգամ քաղաքական իրավիճակ են փորձում հասկանալ եւ միջազգային քաղաքական իրավիճակ են փորձում հասկանալ, այստեղ այդ թեզերը շատ կարեւոր են, էլի, որ Ռուսաստանը անպարտելի է, ռուսական զենքը անպարտելի է եւ այլն, այս ինչ որ պատկերացումներ, որոնք իրականության հետ չեն խոսում, եւ այստեղ էլ սխալները գալիս են, իրենք լավ չեն պատկերացնում ներկա Ռուսաստանը ինչ է իրենից ներկայացնում, աշխարհում այն ռուս-ուկրաինական պատերազմը ինչ հանգուցալուցման կարող է բերել եւ այլն։ Իհարկե խոսքը նրա մասին չի, որ Ռուսաստանը կպարտվի կամ չի պարտվի, կամ չես, մի քիչ սխալ ասեցի, ուկրաինական բանակը կհաղթի թե չի հաղթի, դրա մասին չի խոսքը, այնպես ինչպես 1917 թվականին, երբ որ հեղափոխություն եղավ, դա այնպես չէր, որ ուրեմն ռուսական բանակ կամ Ռուսաստանը պարտվում էր կամ բան, առաջին համաշխարհային պատերազմում ըստ էության այդ շարունակական գործընթացում, եթե տեսնենք, բնականաբար Անտանտի երկիր որպես կամ Ֆրանսիայի, Մեծ Բրիտանիայի դաշնակից Ռուսաստանը պիտի հաղթող պետությունների մեջ լիներ, բայց եկեք ու տեսեք, որ դեղի ունեցավ 1917 թվականի հեղափոխությունը, հեղափոխությունները Փետրվարյան, հետո Հոկտեմբերյան եւ այլն, այդ հեղափոխությունները ինչի արդյունք էին, որ Ռուսաստանը իր արդյունքը հետեւյալն էր, որ այդ հսկայական ռազմաքաղաքական մեքենան նման պատերազմներ վարելու ժամանակ հաշվի չէր առել, որ այդ պատերազմը միգուցե ինքը ներքին իր պոտենցիալով չկարողանա մարսել, այսինքն հանրային ընդվզումները կամ պատերազմի բեռը
իր ուսերին տանելը, դա հեշտ բան չի։ Դյուրամարշ չի։ Դյուրամարշ չի, հա, բնականաբար կարող է քո սահմաններում չես իրականացնում, ասենք ռազմական գործողություններ, այնպես ինչպես հիմա Ռուսաստանը իր սահմաններում չի իրականացնում, իր սահմաններից ներս չի իրականացնում ռազմական գործողություններ, իր սահմաններից դուրս է իրականացնում, բայց խոսել այն մասին, որ ահա, եթե իր սահմաններից դուրս է իրականացնում, ուրեմն ինքը հաղթող կամ հաղթանակած կամ չպարտվող պետություն է, այդպես չի, այդ բերի տակից կարող է այնպես չդուրս չգալ, եւ եթե անգամ կարողանա արևմուտքի հետ որոշակի համաձայնությունների դիմաց աշխարհակաղակական իր շահերը նսեմացնելու դիմաց, նկատի ունեմ այսօր արդեն Շվեդիան, Ֆինլանդիան, ՆԱՏՕ-ի անդամ դառնալու հետ կապված խնդիր են լուծում, եւ ըստ էության պարզ է դառնում, որ Ռուսաստանը այլևս հանձոր է դրա դեմ առնելու, եւ այլն, ըստ էության այդպեսի եւ դա շարունակական կարող է լինել, անգամ Ուկրաինան, այն Ուկրաինան, որը պատերազմից հետո կլինի, դա արդեն հենց հակառուսական տրամադրություններով, եւ այսինքն այն արդյունքը, որ իրենք ակնկալում էին ունենալ, այդպիսի Ուկրաինա չի լինելու այլևս։ Հիմա այդ աշխարհակաղակական շահերի այդ նսեմացումը Ռուսաստանը ապրելու է, բայց դա միայն չի, ըստ էության գործընթացները բերելու են, հանգեցնելու են նրան, անկախ նրանից ինչպիսի պայմանավորվածություններ կլինի Ռուսաստանի եւ Արևմուտքի միջև, եթե առավել եւս եթե չեղավ այդ պայմանավորվածությունները, Ռուսաստանին շատ վատ օրեր են սպասվում, նկատի ունեմ երրորդ փլուզումը անխուսափելի է դառնալու, դա արդեն ժամանակի հարց է լինելու, ամիսներ թե տարիներ, ամիսներ թե տարիներ, դա արդեն էականել չի, եւ անգամ այսօր ես իզուր չբերեցի 1917 թվականի օրինակը, 1917 թվականը եղել է հենց պատերազմի օրերին, այդ երկիրը փլուզվել է հենց պատերազմի օրերին, այդ բերրի տակ ճկրալու, այդ կրանալու եւ չկարողանալով այդ բերրի տակից դուրս գալու, հիմա եթե այդ օրինակը անգամ կա, որ պատերազմի ժամանակ է տեղի ունեցել անգամ աշխարհացումից այդպիսի փոփոխություն, խոսել, ասել, որ այս Ռուսաստանը հաղթանակած է դուրս գալու այս պատերազմ, դա արդեն աշխարհ չհասկանալուց է գալիս, դա կարելի իմաստազուրկ է, այո, դա արդեն աշխարհ հայացքան մոտեցում է, մարդիկ ձևավորվել են այնպիսին, որ կամ իրենց սնուցել են այնպիսի գաղափարներ, իբրև թե Ռուսաստանը մշտապես հաղթում է, եւ այլ եւ այլն, ասենք ինչ որ պատմական 1-2 օրինակ բերելով, Նապոլեոնյան, Հիտլեր, ֆաշիստական Գերմանիայի եւ այլնի հետ կապված, բայց այդ նույն մարդիկ ընդհանրեն այդ քարոշության ազդեցության տակին, իրենք չգիտեն օրինակի համար, որ երկրորդ համաշխարհային դատողություններ չեն անում, երկրորդ համաշխարհային պատերազմը Ռուսաստանի ստալ այդ կարմիր բանակի հաղթանակը չէր լինի, եթե արևմուտքը այն աջակցությունը ցուցաբերի Ռուսաստանին, որը հսկայացավոր, եւ ըստ էության իզուր չի, որ այդ պատերազմի արդյունքում ձևավորվեց Ամերիկայի Միացյալ Նահանգների նման, ոնց ասեմ, աշխարհը կառավարող որոշակի ուժ, Մեծ Բրիտանիան շարունակեց իր դերակատարումը այդ Յալթյան համաձայնությունների, եւ այլն, այդտեղ իզուր չի, որ երեքով էին նստած, եւ այլն, այնպես չի, որ Ռուսաստանն է այդ հաղթանակը հաղթել եւ նրանց են, հայ, ես ուզում եմ անգամ բան չանել, այստեղ խոսքը նրա մասին չի, որ հիմնական ուժը եղել է Ռուսաստանը, ոչ, այդպես չի, ռազմական ուժը կիրառող բնականաբար, բայց այդ ռազմական ուժը կիրառելու համար պետք էին ռեսուրսներ, այդ ռեսուրսները արևմուտքն է տրամադրել Լենդլիզի եւ մնացած այդ ծրագրերի միջոցով, առանց դրա հնարավոր չէր, որ կարմիր բանակը հաղթեր ուրեմն ֆաշիստական Գերմանիային, նույն ուկրաինացիներն էին բոլորովին վերջին օրերին այդ նույն հարցին անդրադառնում, որ առանց Ուկրաինա, առանց խորհրդանյութության այլ ժողովուրդների ու երկրների նույնպես դուք ոչինչ չեք կարողանել ռուսներին հանդիմանում, ինչևէ, պարոն Սարոյան, եւ վերջում կուզեմ գործակալական ցանցերի մասին խոսեցիք, մեր երկրում գործող, մենք տեսնում ենք պատերազմի օրերին Ուկրաինայում ինչ ակներև է, նրանց գործունեությունը ջրի երես է արագ դուրս գալի եւ պատժվում են մարդիկ, պաստորեն նույնիսկ սպանություններ տեղի ունեցավ, ձերբակալություններ տեղի ունեցան պետականության դեմ դավաճանության հիմքի վրա, մենք տեսնում ենք, որ նման է Կրեմլի գործակալական այդ 5-րդ Շարասյան գործունեությունը հետ խորհրդային տարածքի երկրներում, նույնիսկ այստեղ
համընկնումներ կա հերոստալիկների միջև, իրենք է ունեն 5-րդ տալիկ, մենք է ունենք 5-րդ հերոստալիկ ու չեն էլ ուզում, անգամ այս անունները տարբեր լինի, բոլոր տեղերի իրենց գործակալներն ու շահերի սպասարկումները համանման են գործում, դուք միշտ առանձին հանդրադարձել եք անկախ հատուկ ծառայություններ ունենալու, անվտանգության համակարգ ունենալու խնդրին և միայն այդ հիմքով եք հնարավոր համարել պետականության ու տնտեսության կայացումն ու զարգացումը։ Խնդրեմ ձեր դիտարկումները այս կարևոր հարցին։ Ես հետևյալ կերպ խոսքս կկառուցեմ։ Նախ, շատերին, որ հարցնում ես աշխարհի մասին, բոլորը ընդունում են, որ օրինակ կան ազդեցության գոտիներ։ Եվ օրինակ ընդունում են, որ Հայաստանը Ռուսաստանի ազդեցության գոտում գտնվող երկիր է, եւ այլն, կամ Վրաստանը հիմա Արևմտյան ազդեցության գոտում գտնվող երկիր է, եւ այլն, բայց մարդիկ զուտ դետալային կամ ավելի խորացված ընդհանրապես պատկերացումներ չունեն դա ինչպես է լինում։ Ասենք աշխարհը բաժանվել է, չէ՞, երկրորդ համաշխարհային պատերազմից հետո ինչ որ ազդեցության գոտիների, եւ ակնհայտ է, որ խորհրդային միության կամ ռուսական ռազմաբազան, որտեղ ասենք 90-ականներին ներդրվել է, այդ ինչպես է արտահայտվում այդ ազդեցության գոտի ասածը։ Դա երկու հիմնական բան, ասենք չափանիշ կա, մեկը ըստ էության գործակալական ցանցերի միջոցով եւ կոնկրետ ազդեցություն ծավալելու միջոցով է, եւ մյուսը անուղղակի կերպով գաղափարական դաշտում ազդեցություն ծավալելու միջոցով է, դրանք այն կապանքներն են, ուղղակի կամ անուղղակի այդ բան, առանց ընդ որում այնպես չի կարող լինել, որ մենակ մի ճանապարհը որտեղ գրվի, ասենք մենակ գործակալական ներդաշնակ են գործում։ Հա, դրանք բոլորը ներդաշնակ են, մեկը կոնկրետ, երբ որ մարդիկ ըստ էության ծառայում են այլ երկրի շահերին, նկատի ունեմ գերտերության, որոշակի գերտերության շահերին, եւ այդ անընդհատ այդ պրոցես է, այսինքն որոշակի պաշտոններ զբաղեցնելու հետ կապված եւ այլն, հատկապես ուժային կառույցների հետ կապված, այդտեղ հասկացեք նաեւ ոչ միայն Հայաստանը, հետ խորթային տարածքում կամ ռուսական ազդեցության գոտի ասած երկրներում նույն իրավիճակն է, նույն Տաջիկստանում, Ղրղստանում եւ այլն, այս ամինչ ուժային կառույցների հետ է կապված, անգամ նույն վրացական հեղափոխությունը Սահակաշվիլու, այնտեղ Ռուսաստան մի պայման ուներ Սահակաշվիլուն, ճանաչելով այդ ամբողջ քաղաքական գործընթացը, մի պահանջ ուներ, որպեսզի Սահակաշվիլին ձեռք չտա իրենց հատուկ ծառայությանը, դատախազին, այո, եւ դա էր, որ Սահակաշվիլին չընդունեց, եւ դրա արդյունքում, որ Վրաստանը անցավ Արևմտյան ազդեցության գոտի, որովհետեւ եթե ինքը հատուկ ծառայությունը թողներ ռուսական ազդեցության տակ, այդ հեղափոխությունը շատ կարճ կյանք կունենար, ինչ որ ժամանակ հետո հետ ընթաց այդ գնդակը հետ կպտտեր եւ ամեն ինչ նորից կվերադառնար իր այն դիրքերին, այն վիճակին, որը գոյություն ուներ։ Եվ բայց խնդիրը հենց այդտեղ է, որ տեսեք, որ այդ հատուկ ծառայությունները դուրս հանելով, բայց իրանք չնկան, չկառուցեցին, իրենք ընկան արևմտյան ազդեցության գոտու շրջանակի մեջ, եւ հիմա այստեղ որոշակի պետություններ ուղղակի ներգործություն ունեն, հենց այդ հատուկ ծառայություններին սպասարկում են, ուղղորդում են, ռեսուրս են մատակարարում, այնպես ինչպես մենք խոսեցինք օրինակ Հայաստանի ոստիկանության մասին որպես ուժային կառույց, տեսեք արևմտյան այդպիսի ներդրումները ինչպիսի նշանակություն են, իրենք երկարաժամկետ կտրվածքի համար են նախատեսված եւ այդպիսի խնդիրներ են փորձում լուծել, այսինքն հարավային Կովկասում այսպիսի բալանս գոյություն ունի, բայց եթե մենք խոսում ենք ռուսական ազդեցության լինելության մասին, որը հիմա կա, դա ինչպես է տեղի ունենում, այ կոնկրետ ուրեմն որոշակի մարդկանց ուրեմն գործակալ լինելու հանգամանքով, գործակալ այստեղ էլ արդեն ազդեցության գործակալ թե ուղղակի գործակալ, դա հարցի մյուս կողմն է, որովհետև շատ հեշտ է, երբ որ մարդ ազդեցության գործակալի կարիք չկա իրեն ուրեմն հավաքագրել, մարդ գաղափարապես արդեն իր մտքի կապանքների մեջ գտնվելով հավատարիմ է, հակառակը իրեն ընդամենը պետք է խթանել, խրախուսել, խթանել տարբեր միջոցներով, որ ինքը համոզված մնա իր հայացքների մեջ, իր գաղափարների մեջ եւ այլն, աշխարհընկալման մեջ, եւ մյուսը ընդհանուր հանրային տրամադրությունները ուրեմն որոշակի կապանքների մեջ պահելու հետ է կապված, դա արդեն փափուկ ուժ է կիրառվում, եւ մենք հիմա էլ տեսնում
տեսնում ենք, օրինակի համար տարբեր այդպիսի շրջանակներ կան, օրինակ ռուսական ազդեցությունը ծավալելու Մոսկվայի տուն, չգիտեմ, եւ այլն, գրքի, չգիտեմ, ինչ որ փառատոններ են իրական, եւ այլն, այդ տարբեր բաներ կա, թե ֆինանսները որտեղ են իրենք ներդնում, բայց հիմնական խնդիրը հանրային գիտակցությունը ըստ էության պահել վերահսկելի, որպեսզի հանրությունը մշտապես մտածի, որ Ռուսաստանը հզոր Ռուսաստանն է եւ Հայաստանին փրկողն է, հայ ժողովրդի փրկիչն է։ Այդ գաղափարների այդ անընդհատ սփռումը հա կտեսնեք, մարդիկ երբեմն դիսկուրսի մեջ են մտնում եւ մտածում ես իր փաստարկման դաշտը որն է, իր փաստարկման դաշտը հենց այդ է, ինքը հավատացած է, որ հայ ժողովուրդը ինքնուրույն ոչինչ չի կարող անել, հավատացած է, որ այդ թուրքական շրջապատով ուրեմն մեզ կոչնչացնեն եւ դրա միակ փրկող ուժը Ռուսաստանն է, այս գաղափարների մեջ արդեն մնացածը կառուցվում է։ Կարևորը մարդը հավատա, որ ուրեմն կա մի կողմից յաթաղանը ձեռքին ինչ որ մեկը, որ իրեն պետք է մորթի, մյուսը որ կանգնած է, որ անընդհատ իր մեջքին կանգնած է եւ փորձում է փրկել, թույլ չտալ, որ այդ յաթաղանը իջնի։ Այս բանի վրա կառուցվում է ընդհանուր ազդեցության գոտի ասացած։ Այստեղ խնդիրը ինչի՞, որ Թուրքիան այդպեսին չի, Թուրքիան իսկապես այդպեսին է, Թուրքիան իսկապես ուզում է հայ ժողովրդի խնդիրը լուծել, ձերբազատվել այդ խնդրից, Ադրբեջանի հետ իր ուրեմն սերտ հարաբերությունները կառուցել, հարցը դրա մասին չի, բայց հարցը նրա մասին է, որ Ռուսաստանը խթանում է այդպեսի ընկալումները, խթանում է Թուրքիայի հետ ինքնապայմանավորվածությունների իրագործում, կազմակերպում է դրա, այո, մենք հա անգամ հայ թաթարական սկսած այդ բաներից, հայ թաթարական բախումներ ասածից 1900-ականի դարի սկզբին, հա, դարասկզբին ուրեմն տեղի ունեցած հենց այդ քաղաքականության իրականացումն էր ցարական Ռուսաստանի։ Սա այն չի, որ այս վերջի Ռուսաստանի կամ խորթային միության քաղաքականությունն է, դա ժառանգականություն ունի Սուլտան Համիդի ժամանակներից, Նիկոլայ ցարից, այո, 20-րդ դարից, եւ դրանք արվել են հատուկ, այսինքն իրենք խթանել են հենց այդպիսի բախումները, որպիսի կան փրկչի անվանդակ կոնկրետ հայ ժողովրդին այդ ստիպեն, որ նա կաշկանդված լինի, այդ ազդեցության գոտուց դուրս չգա։ Եվ հիմա էլ, եթե մենք խոսում ենք, թե ինչպես է վարվում Հայաստանում կոնկրետ ռուսական ազդեցության գոտիում մնալու եւ ռուսական հլու հնազանդ կամակատարը մնալու այդ քաղաքականություն, դա այդ ձեռքերով է իրականացվում, ուրեմն կոնկրետ գործակալների միջոցով եւ նաեւ ազդեցության գաղափարական դաշտում, ազդեցությունը անընդհատ սփռելով եւ հայերին թույլ չտալով դուրս գալ այդ տվյալ մտածողությունից։ Պարոն Սարոյան, երկրորդ մասը հարցի, այ մենք պետք է ստեղծենք հատուկ ծառայությունների անկախ համակարգ, որպեսզի պետականության հիմքերը ամուր լինեն, միևնույն ժամանակ մենք Թուրքիայի այսպես ռիսկերին դիմակայելու միայնակ գուցե այդքան պոտենցիալ չունենք եւ պետք է դաշնակցային եւ գործընկերային ճիշտ ու համադրվող շահերով հարաբերություններ ունենանք աշխարհի մյուս երկրների հետ, ովքեր նույնպես հակադրվում են Թուրքիային որպես պետություն, չէ՞, այնտեղ հակաթուրքական կոալիցիա երկրներ կան, մասնավորապես Հունաստան, Եգիպտոս, Կիպրոս, հա, Արաբական Միացյալ Էմիրությունները, չեմ խոսում հավաքական Արևմուտքի եւ Թուրքիայի հակադրությունների մասին, չէ՞, այստեղ մենք ինչ հնարավորություններ ունենք, կարճ եթե կարողանանք այսպես անուսի ձևով, եւ ինչ հեռանկարներ ենք էլ ակնկալում։ Հիմքը պետք է ճիշտ դրվի, երբ որ մենք անկախ պետության, ինքնիշխան պետության մասին ենք խոսում, աշխարհում պետք է նախ հիմքը հասկանալ, աշխարհում ցանկացած պետություն, եթե ինքնիշխան է, եթե անկախ է, ուրեմն ինքը ունի հատուկ անկախ հատուկ ծառայություններ, եթե այդ չափանիշը չի բավարարում, չի կարող լինել անկախ պետություն, ինքնիշխան պետություն, ինքնիշխանությունը սեփական ուժերով սպասարկելու ինչ որ վարք, քաղաքականություն, այդ անհնար բան է, ուրիշ բան որ հա, երբ որ տվյալ երկրները անկախ չեն լինում, բայց այլ երկրները սկսում են իրենց շահերից ելնելով բալանս ապահովելու համար սպասարկել տվյալ երկրի, ուրեմն ինքնիշխանության գործընթաց, անկախության գործընթաց, այսինքն շահերից, բայց ըստ էության իրենք են
ուղղորդում, իրենք են կառավարում եւ այլն։ Եթե մենք խոսում ենք իրական անկախության մասին կամ ինքնիշխանության մասին, երբեմն կարող ենք լսել, որ աշխարհում չկան այդպիսի երկրներ, ոչ կան։ Բոլոր այն երկրները, որոնք ունեն իսկապես հատուկ ծառայություններ, որոնք ուրեմն ինքնուրույն որոշումներ կարողանում են կայացնել, ուրեմն այդ երկրները չեն կարող չլինել ինքնիշխան ու անկախ։ Հարցը հետևյալի մեջ է. Այդ հատուկ ծառայությունները ինչ աշխանի կախվածության մեջ են գտնվում կամ փոխգործակցության մեջ են գտնվում դաշնակից կամ ազդեցության այլ երկրների կամ գերդերությունների, հա։ Հիմա եթե ուղղակի ազդեցության մասին է, բնականաբար դա ուրիշ հարցի մյուս կողմն է, բայց եթե գործընկեր հատուկ ծառայություններ են թեկուզ, անգամ ռեսուրս են ստանում, անգամ գիտեն, որ վերա որոշակի ինֆորմացիա տիրապետում է տվյալ գերտերությունը, այսինքն բայց աչքերը փակում են, բայց որոշումները իրենք են կայացնում անկախ ամենից, դա անկախության չափաբաժին է իրենից ենթադրում, դա է ներկայացնում։ Բայց եթե ընդհանրապես ուղղորդումը ուղղակի գալիս է դրսից եւ տվյալ երկիրը չունի որևէ իմունիտետ, դիմադրողականություն հենց հատուկ ծառայությունների տեսանկյունից, ուրեմն այդ երկիրը չի կարող լինել անկախ, համարվել անկախ, բայց այնպես չի, որ աշխարհում այդպիսի երկրներ ենթադրենք 5-6 գերտերությունը եւ մնացած պետությունները բան են, լրիվ այդպես կախված վիճակում են, ոչ, որոշումներ կայացնող բազում արմիր գծեր ունեն, այո։ Դե նկատում եմ այդ չափաբաժինները ուրիշ կերպ են որոշվում, ոչ թե այնպես, որ այդ երկրներում նույն հատուկ ծառայություններում որոշակի ղեկավար պաշտոններ զբաղեցնողները չգիտեն, որ իրենց ներսում կան ազդեցության գործակալներ, անգամ գործակալներ, կամ որ իրենց կայացած որոշումները ըստ էության տեղյակ են լինում այլ գերտերություններ եւ այլն։ Այդ ամենը բնականաբար տեխնիկական վերազինման հետ է կապված, հազար մի այլ գործոնների հետ է կապված, բայց ամեն դեպքում, եթե կա ինքնուրույն մտածողություն եւ ինքնուրույն որոշում կայացնելու կամք, այդ ուրեմն այդ երկիրը ունի որոշակի իմունիտետ, ինքնիշխանություն եւ այլն, վարելու անկախ քաղաքականություն։ Այդ մնացածը արդեն հարաբերակցության մեջ է, ուրեմն դաշնակից այլ երկրների հետ ինչպիսի բալանս է ապահովում աշխարհում, ինչպիսի դերակատարում է վերցնում իր ուսերի վրա եւ տանում առաջ։ Այս տեսանկյունից պետք է նայենք եւ հասկանանք, որ Հայաստանը, եթե ուզում է այս գաղութացված վիճակից դուրս գալ եւ ուզում է ունենալ բարեկեցիկ կյանքով ապրող հանրություն, բարգավաճում, տնտեսության զարգացում, ընդհանրապես ինչ որ կա, քաղաքական համակարգի զարգացում, բոլոր տեսակի մնացած առավելությունները, ինչ որ կարելի է նշել պետության համար եւ բնակչության համար, քաղաքացիների համար, դա հնարավոր է, եթե դու իսկապես ինքնուրույն որոշումներ կայացնող հատուկ ծառայություններ կարողանաս երբևէ ստեղծել։ Հիմքերի հիմքը դա է, պետության հիմքերի հիմքը անվտանգային համակարգն է։ Եթե այդ անվտանգային համակարգը չի ստեղծվում, ուրեմն կգտնվեն երկրներ, որոնք կփորձեն կամ քեզ ուրեմն կամ ներգրավել իրենց շահերի մեջ, գրավել, ուծացնել, սարքել խամաճիկ կամ ոչնչացնել ընդհանրապես, արդեն կախված են իրենց շահերից, իրենք իրենց սուբյեկտային վարքը ինչպես են ցուցանում, դա հարցի մյուս կողմն է։ Այս տեսանկյունից ուրեմն ինչ պետք է անի, բնականաբար եթե քաղաքական ուժեր կան, որոնք հայտ են ներկայացնում ուրեմն գալ կառավարման, ուրեմն համակարգային փոփոխությունների, հա, հա, եւ ոչ միայն ձեռնոց են նետում այդ կառավարման ղեկը վերցնելուն եւ այլն, իրենք պիտի հասկանան, որ այսպիսի իրավիճակում ինչ պետք է անեն, այսինքն իրենց ամբողջ ուշադրությունը պետք է լինի հատուկ ծառայությունների կառուցմանը, անկախ հատուկ ծառայությունների կառուցմանը։ Այլ բան է, որ օրինակի համար կա մրցակցություն աշխարհում գերտերությունների միջև։ Բնականաբար ես, որ խոսքը սկսեցի եւ նկարագրեցի, որ ռուսական ազդեցության գոտում ենք մենք գտնվում, բայց Ռուսաստանը ինքը ըստ էության եկել է մի նոր կուլմինացիայի, այդ շեմին է կանգնել, որտեղ ըստ էության երրորդ անգամ եւ գուցե արդեն լիարժեք փլուզման ինչ որ ճանապարհով է գնալու, դրանից հետո Ռուսաստան ասածը կարելի է տեսականորեն մտածել ազգային պետություն, թե եւ այլն, ինչպիսի նոր Ռուսաստան կկառուցվի, ինչ սահմաններով, ինչ տրամաբանությամբ, ինչ համակարգով, դա հարցի մյուս կողմն է։ Բայց եթե այսպիսի ուրեմն իրավիճակում ենք մենք գտնվում, երբ որ գալիս է մի ցիկլ է փակվում, նկատի ունեմ Ռուսաստանի հարավային Կովկասում գտնվելու ցիկլը, ցիկլի փակման
ականատեսն ենք մենք ըստ էության լինում, մենք պետք է հասկանանք բայց այդ դեպքում մենք ինչ հնարավորություններ ունենք եւ ինչպիսի զարգացում։ Բնականաբար կան այլ կերտերություններ, որոնք խնդիր ունեն իրեն ձեռքը վերցնելու այդ ազդեցության բոլորովին այլ ազդեցության գոտում պահելու համար։ Հիմա մենք ունենք այն պաշարը, այն մտածողությունը, այն միտքը, այն գիտելիքը, այն կամքը, որ կարողանանք զուգադրել արտաքին աշխարհի հետ, իրեն շահերը մեր շահերի հետ, թե լիարժեք պիտի տրվենք իրավիճակին, մեր փոխարեն ինչպես կորոշեն, ոնց կորոշեն, դա արդեն հարցերի հարցն է։ Հիմա քաղաքական միավորները այդպիսի դիրքորոշում կամ այդպիսի քաղաքականություն վարելու համար պետք է ջանք թափեն։ Սա է ընդհանուր պատկերը։ Շնորհակալություն, պարոն Սարոյան։ Հարգելի դիտողներ, հիշեցնեմ, այսօր հիմ հաղորդման հյուրներ քաղաքագետ Սարո Սարոյանը, կհանդիպենք հաջորդ հաղորդմանը։